Սաուդյան Արաբիայից Կատար, հետո Հայաստան։ Հովիկ Իսկենիկյանի հայրենիք վերադառնալու որոշումը կապված էր նոր բիզնես հիմնելու հետ։ Քաղաքի կենտրոնում բացեց սրճարան-ռեստորան, անունն էլ դրեց The View, որը պիտի միավորեր արևելյան ու եվրոպական խոհանոցները։ Սրճարանի անունը դրեցինք, շատ անուններ դրեցինք, չեղավ։ Վերջ-վերջով այդտեղ փոքր սենյակ նստրեի, View-ն գեղեցիկ էր, ծառերուն դիմաց մաշտոց։ Այսի View-ով մնացինք։ Անունը որոշելուց հետո Հովիկն անցավ դրա ձևավորման աշխատանքներին։ Պարզ էր մի բան, սրճարանը պետք է տարբեր տրամադրությունների և գույների վայր լինի։ Դժվարություն միշտ կա, ամեն ինչի մեջ դժվարություն կա։ Աշխատանք մեկը պետք է որ աշխատի, կաֆեն աշխատի, կամ ռեստորան, ինչ գործ լինի, դժվարություն ամեն ինչի մեջ դժվարություն կա։ Դեռ չի ախտարեցինք, դեռ դժվարության մեջ ենք։ Հովիկի սրճարան գալիս են սիրիահայեր, լիբանանահայեր և տեղացիներ։ Այստեղ յուրաքանչյուրի համար մի բան կգտնեն։ Մենյուն կազմված է արևելյան ու եվրոպական խոհանոցներից։ View Suite պատրաստելու համար էլ խոհարարին 10 րոպե է պետք։ Պատրաստում ենք View Suite, որը պատրաստում ենք կնաֆեի խմորով, սիրիայով և հատուկ աշտայով։ Դրան ավելացնում ենք ըստը խալաբիա կոչվում, մեր սրճարանի սիրված քաղցրավենիքներից մեկը։ The View-ն դարձել է տեղացիների և սփյուռքահայերի հանդիպման վայր։ Հիմա Հովիկը մտածում է եղած դժվարությունները արագ հաղթահարելու և բիզնեսը զարգացնելու մասին։